Ժնևում կայացել են Սերժ Սարգսյան, Իլհամ Ալիև բանակցությունները ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների մասնակցությամբ։ Բանակցությունների ավարտից հետո Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը բանակցությունների վայրից մեկնել է Շվեյցարիայում Հայաստանի Հանրապետության դեսպանություն, որտեղ նախատեսված է հանդիպում հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Այս մասին Թվիտերի իր միկրոբլոգում գրել է Հայաստանի Հանրապետության նախագահի մամուլի քարտուղար Վլադիմիր Հակոբյանը։ Ալիևը լքեց Ժնևի ՄԱԿ-ի գրասենյակում և այլ միջազգային կազմակերպություններում Շվեյցարիայի մշտական ներկայացուցիչ կեցավայրը գրել է նա։ Հայաստանի և Ադրբեջանի նախագահների հանդիպման կայացման փաստը պայմանավորված է այն հանգամանքով, որ ԵԱԿ Մինսկի խմբի միջնորդ պետությունները ճնշում են գործադրել Ղարաբաղյան հակամարտության երկու կողմերի նկատմամբ, որպիսի վերահսկեն բարձր մակարդակով բանակցությունները հիմնախնդրի խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Առաջին լրատվական եզրույցում ասել է քաղաքագետ Ալեքսանդր Սկակովը, ավելացնելով, որ ինքը որևէ առաջընթաց չի սպասում նախագահների հանդիպումից։ Հայաստանի Հանրապետության նախագահի գրասենյակի հաղորդագրության համաձայն նախագահների գագաթնաժողովը տեղի է ունենալու սույն թվականի հոկտեմբերի 16-ին Ժնև քաղաքում, ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների նախաձեռնությամբ։ Չեմ կարծում, որ կլինի որևէ ճեղքում կամ առաջընթաց, քանի որ կողմերի դիրքորոշումները հակադիր են և ամենագլխավորը բանակցային սեղանի շուրջ նստած չեն Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները, բոլորն էլ շատ լավ հասկանում են, որ Լեռնային Ղարաբաղը կարող է արգելափակել ցանկացած որոշում, և նաև պետք է հասկանալ այն, որ հանրային տրամադրությունները թե Հայաստանում և թե Ադրբեջանում թույլ չեն տալիս կողմերին գնալու փոխզիջումների, ուստի ես որևէ ակնկալիք չունեմ, այդ հանդիպումից մեկնաբանել է Ալեքսանդր Սկակովը։ Արցախի ճակատագիրը չի կարող որոշվել առանց նրա անմիջական մասնակցության բանակցային գործընթացի բոլոր փուլերին, այս մասին այսօր հոկտեմբերի 16-ին հայտարարել է Արցախի նախագահ Բակո Սահակյանը երկրի նախագահի 2017-2020 թվականների ծրագրի հիմնական դրույթների ներկայացմանը նվիրված ընդլայնված խորհրդակցության ժամանակ։ Նա անդրադառնալով Արցախի հիմնախնդրի կարգավորմանն ու արտաքին քաղաքականությանը նշել է. Խոսելով հակամարտության կարգավորման մասին, ուզում եմ մեկ անգամ ևս շեշտել, որ անկախությունն ու անվտանգությունը մեզ համար անձեռնմխելի արժեքներ են և հանդիսանում են Արցախի Հանրապետության պետականաշինության հիմնարար սկզբունքները. ազատ, անկախ և հզոր, իր անվտանգությունը սեփական ուժերով ապահովելու ունակ Արցախի Հանրապետության հետագա զարգացումն ու զորացումը գերխնդիր է, ինչից առանց չափազանցության կախված է նաև համայն հայության ապագան։ Պաշտոնական Ստեփանակերտը հավատարիմ է հակամարտության խաղաղ կարգավորմանը ԵԱԿ Մինսկի խմբի շրջանակներում։ Ապրիլյան քարորյա պատերազմին անձնվիրաբար իր կյանքը տված գյումրեցի տանկիստ Տիգրան Աբգարյանին նվիրված հուշ ցերեկույթը նրա զինվորական ծառայության շրջանի և ապրած կարճատև կյանքի պատմությունն էր ամփոփում։ Այն Տիգրանի և ոչ միայն նրա, այլ նաև հայրենիքի սահմաններն անառիկ պահող մեր հայկ հաջորդիների վառ հիշատակի նվիրումն էր, որտեղ արժևորվում ու փառաբանվում էր նրանցից յուրաքանչյուրի սխրանքն ու հերոսությունը։ Հավես փառք նրանց սխրանքին։ Հիշեն նրանց։ Մեր հերոսներն անմահին, նրանք հեռանում են հանգարծակի, բայց միշտ մեզ հսկում են երկնքից իրենց հզորությամբ ու իրենց ուժով, իրենց անմահությամբ։ Միասնություն հանուն հայության ռազմահայրենասիրական բարեկորցական կազմակերպության նախագահ Սուսաննա Իսահակյանը նշում է, որ պարտավորվել է որպես գյումրեցի նախաձեռնել ու կազմակերպել միջոցառումների շարք նվիրված ապրիլյան բոլոր հերոսներին, հիշել նրանց անուն առ անուն։ Տիգրան Աբգարյանի ծննդյան 21-ամյակի նվիրված ցերեկույթը դրանցից մեկն էր։ Ոչ միայն Տիգրանի, այլև մյուս մեր բոլոր հերոսներին հերոսացնելու, որ հիշեր բոլորի անունները անուն առ անուն։ Ոչ մեկին մեկ երբեք չենք մոռանում, քանզի նրանց շնորհիվ, նրանց այրան, թափած այրան շնորհիվ գծվեց մեր սահմանագիծը։ Գյումրեցի տանկիստ Տիգրան Աբգարյանը ապրիլյան պատերազմի ժամանակ Ջեբրայելում հակառակորդի հետ թեժմարտի ընթացքում իր թիմակիցների հետ ոչնչացրել է թշնամու 3 տանկ և հենց տանկում էլ զոհվել հակառակորդի արձակած ֆակոտի հարվածից։ Նա էլ իր մարտական ընկերների նման հետ մահու պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Հուշ ցերեկույթին ռազմահայրենասիրական երգերի կատարումներով հանդես եկան ինչպես գյումրեցի, այնպես էլ մայրաքաղաքից հրավիրված երգիչները։ Ներկա էր նաև գյումրեցի տանկիստի անվանակից փոքրիկ Տիգրանը, ով այդ անունը կրում էի պատիվ հերոսի։ Ծնողներն անձամբ չեն ճանաչել հերոսին, բայց նրա սխրակորտության մասին իմանալուց հետո առանց երկմտելու իրենց որդուն Տիգրան են կոչել։
Մարինե Թերբինյան, Կարապետ Առաքելյան, Օրագիծ։Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալ լուծումը հայկական կողմը տեսնում է միայն խաղաղ բանակցությունների ճանապարով։ ՀԻԱԿ-ի Միսկի խմբի համանախագահության շրջանակում այս մասին հայտարարել է ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը Սանկտ-Պետերբուրգում Սերբիայի ազգային ժողովի նախագահ Մայա Գոյկովիչի հետ հանդիպման ժամանակ։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախագահն անհրաժեշտ է համարել երկկողմ հարաբերությունների շարունակական կատարելագործումը հիմք ընդունելով հայ-սերբական բարեկամական հարաբերությունների բազմամիապատմությունը։ Հանրադառնալով տարածա շրջանային հիմնախնդիրներին Արա Բաբլոյանը վերահաստատել է որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի հանգուցալ լուծումը հայկական կողմը տեսնում է միայն խաղաղ բանակցությունների ճանապարով ՀԻԱԿ-ի Միսկի խմբի համանախագահության շրջանակում։ Խոսելով Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման մասին Մայա Գոյկովիչը փաստել է, որ Սերբիան պաշտպանում է Հայաստանի Ղարաբաղյան խնդիրը խաղաղ ճանապարով լուծելու դիրքորոշումը։ Կողմերը կարևորել են երկու երկրների միջև կապերի զարգացումը տարբեր ոլորտներում։ Հայերն ու ադրբեջանցիները պետք է միմյանց և Արցախ ազատ այցելելու հնարավորություն ունենան, Սպուտնիկ Արմենիայի հետ զրույցում ասել է իսրայելցի հրապարակախոս և հասարակական գործիչ քաղաքագետ Ավիգդոր Էսկինը։ Առանց մարդկանց միջև հաշտության հասնելու քաղաքական պայմանավորվածությունները երկարատև չեն լինի, կարծում է իսրայելցի հրապարակախոսը։ Նրա խոսքով ադրբեջանցիների համար ևս պետք է հասանելի լինի ցանկացած տարածք այցելելը՝ ներառյալ Արցախ։ Միայն նման որոշումը կարող է հաշտության հանգեցնել, բայց քանի դեռ Ադրբեջանն իր սև ցուցակում է ներառում Արցախ այցելելը, մարդկանց, դա մեղմ ասած ոչ բարեկամական մթնոլորտ է ստեղծում, ասել է Էսկինը։ Նա հույս է հայտնել, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև բարեկամական կապեր կհաստատվեն։ Արցախի նախագահ Բակո Սահակյանն այսօր հոկտեմբերի 16-ին հաստատել է կառավարության որոշում Արցախի Հանրապետության նախագահի 2017-2020 թվականների ծրագիրը, ի ղեկավարումը և ի կատարումն ընդունելու մասին։ Արցախի նախագահի մամուլի գրասենյակը հայտնում է, որ Արցախի կառավարության անդամներին, պետական մարմինների ղեկավարներին հանձնարարվել է համապատասխան լիազորությունների շրջանակներում ապահովել Արցախի Հանրապետության նախագահի ծրագրից բխող միջոցառումների մշակումն ու կատարումը և դրա ընթացքի մասին պարբերաբար հաշվետվություն ներկայացնել Հանրապետության նախագահին։ Վարկը պաշտք է փակում, պաշտքով վարկ են փակում, գյումրեցիներն արդեն վաղուց սովորել են այս ռեժիմին։ Վարկ են վերցնում տարբեր պատճառներով, վարկ են վերցնում այլ վարկեր փակելու նպատակով, հետո խնդիրների են բախվում, վճարումներ չեն կարողանում կատարել, նշում են տոկոսները բարձր են ունեցած հնարավորությունները սուղ։ Վարկ վերցնել են դուր համարի, որ ասենք, կամ եկ մետինա կարնի, կամ եկ տունգը սարտի, կամ եկ հողամասկը վերցնի, ես իշտեմ, նայաս ճուղած ու դեին ծևի։ Դե հիմի վարգնել է էլի, հենց պատճար, որ աշխադանք չունին չեն կրա ժամանադին վարգը պակվել։ Ենպես տիղնի, որ ասինք վերցնենք խոստի 100,000, էդի կազմի արդեն 400,000, որով դև չեն կարող։ Վարգը վերցնենք, Պոստանգը դնես, հողի մար կարգուրդի գտանի, էդով է չեց կրա տաս, կրնից տոգոսների տակ։ Կերտա 10,000 ռուբլի բանկից կրեդիտ կվերցնե ու ամբողջ կյանքում այդ կրեդիտը չի կրնա տոգոսներով մարի։ Բանկը շահույթ հետապնդող կառույց է, ներգրավված միջոցները տեղաբաշխում է վարկերի տեսքով, որից էլ տոկոսների տեսքով շահույթ է ակնկալում։ Մեծ ցավոք սրտի լինում են դեպքեր, երբ վարկառուները վերցնելով վարկերը չեն կարողանում ժամանակին փակել, որը լրացիչ բերում է բանկի ծախսերի աճին և արդյունքում տուժում է նաև բանկը։ Եթե տարիներ առաջ շատ բանկեր տրամադրում էին առանց գրավի լայնածավալ վարկեր, ապա հիմա դրանցից շատերը դադարեցրել են այդ քայլը, առավել նպատակահարմար և ապահով է վարկ տրամադրելիս ունենալ գրավի առարկա երաշխավորներ։ Մեր մարզի բնակչությունը ցանկանում է ստանալ ինչքան հնարավոր է շատ վարկ, ինչքան հնարավոր է ցածր տոկոսադրույքով կամ անտոկոս առանց գրավի, այսինքն հեքիաթային վարկեր են ուզում։ Վարկեր տրամադրելը դարձել է ռիսկային, նույն մարդը մի քանի բանկում վարկ ունի, ֆինանսական միջոցներ չունի, պարբերական վճարումները ժամանակին կատարել չի կարողանում, հետո այն դառնում է խնդիր վարկառուի գլխին, վարկը դասակարգվում է կամ ինչպես հասարակության մեջ է ընդունված ասել, հայտնվում են սև ցուցակում։ Քաղաքացին կրնա եւ վերցնի, կարող է վերցնի, կարող է չվերցնի, որովհետեւ մեկ երբեմ կայնի, բայց գյուղացին կամա թե ագամա պետք է վերցնի իր հողը մշակելու համար։
իշ տարածքը մշակելու համար, բերքը ստանալու համար։ Վերսնեգու կորզանվիգը, կարգուտը կուկակ զարգը։ Բանկերի հետ կորզնող ստողները 99%-ը միշտ վնասով են դուրս եկել։ Որտեղ բանկերը աշխարհական կազմակերպություն են, բանկերը չեն նպաստել, որ ժողովուրդը կարողանա զարգանա, տնտեսություն է, կենցաղն է, բարեկեցություն է։ Բանկերը ստեղված են ժողովրդին ճնշելու, թալելու համար, մեր բանկերը, ուրիշ ոչ մի ֆունկցիա չունեն։ Բանկը ամենակիչն է ուզում դիմիտատարան և դա կիրառում է միայն ամենավերջին ծայրահեղ դեպքերում։ Երբ քաղաքացու դիմաց մեծ պարտքեր են կուտակվում բանկերում, դատական պրոցեսում ներգրավում են նաև երաշխավորները, արգելանք է կիրառվում նաև նրանց գույքի ու հաշիվների վրա, իսկ բանկի համար խնդիրներ են առաջանում, երբ վարկառուն ու երաշխավորները լքում են երկիրը։ Մարիամ Խալաթյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։ Հոկտեմբերի 16-ին Հայաստանում նշվում է հայկական մամուլի օրը։ Մասնագիտական տոնի առիթով Գյումրու քաղաքապետ Սամվել Բալասանյանն այսօր շնորհավորել է մարզում գործող լրատվամիջոցների ներկայացուցիչներին, մաղթելով անաչառ լրատվական գործունեություն և օբյեկտիվ աշխատանք։ Պատմության մեջ այսօրն ունի իր նախապատմությունը։ 1794 թվականի հոկտեմբերի 16-ին Հնդկաստանի Մադրաս քաղաքում տպագրվեց առաջին հայկական ամսագիրը՝ Ազդարարը։ Իսկ հայկական մամուլը հիմնադրվել է Հնդկաստանի Մադրաս քաղաքում նույն թվականի հոկտեմբերի 14-ին։ Ազդարար ամսագրի հիմնադիրն էր Հարություն Շմավոնյանը, այն գործել է մինչև 1796 թվականի մարտ ամիսը։ Այդ ընթացքում հրատարակել է 18 համար 965 էջ ընդհանուր ծավալով։ Հայաստանի կառավարության որոշմամբ 2004 թվականի ապրիլի 22-ից հոկտեմբերի 16-ը դարձել է մամուլի աշխատակիցների օր, որը հետագայում վերանվանվել է հայկական մամուլի օր։ Այսօր առանց լրատվության դժվար է աշխատել և առանց օբյեկտիվ լրատվության դժվար է աշխատել։ Ես կուզենայի, որպեսզի մեր Գյումրիի մանավանդ քաղաքի լրատվությունը, որը նաև տարբեր, ասենք, լրատվամիջոցների ներկայացուցիչներ ունի նաև մեր քաղաքում, ճիշտ ամեն ինչը ներկայացվեր։ Եվ ասում է, լավին լավ ասենք, վատինը վատ ասենք։ Ավելի լավ աշխատենք, ավելի լավ մաքրենք, ավելի լավ կառուցենք, կոռուպցիա չլինի, եթե կոռուպցիոն ռիսկեր կա, ասեք, գրեք, տնենք, պատժենք, դուսանենք։ Ես այդ մարդն եմ, լավ լինեմ, բոլորիդ համար։ Ամենալավ բաները ձեզ, երջանկություն ձեր ընտանիքներում, ամենալավ բաները։ Ինչ ասեմ, քաղաքը թող զարգանա, դուք էլ ուրախացեք, վերջես կարեք բնակիչներ։ Լավ լինեմ, հնարավոր, հնարավոր, հնարավոր։ Հացի արտադրամասում հաց թուղ կանանց աշխատանքային օրվա ընթացքում նենց այսպես է ընթանում։ Երգում են ու պատրաստում, խմորը լավ տրամադրություն է պահանջում։ Եթե խմորը շաղվելիս տրամադրությունը տեղը չեղավ, արդյունքը լավ չի լինի։ Վաղ ռուսապացին են աշխատում այս կանայք ու դժգոչ են, աշխատանքը արժանապատիվ է, մարդկանց հաց են մատակարարում։ Առավոտյան, երբ ես գալիս եմ խմորը շաղելու, շատ բարձր տրամադրությամբ իմ ուժս ներկտնեմ խմորի մեջ, ու շատ լավ կստացվի պատրաստած խմորը, ու աշխատողները շատ գոհենի պատրաստած խմորից։ Սկզբից հունցել խմորը, հետո շաղախել, բացել, արհեստավաժորեն ու ձեռքի հմուտ շարժումներով է պետք մոտենալ խմորին, հատկապես երբ գործ ունես լավաշի հետ։ Առանձնապես շատ բան չի պահանջում, բայց աշխատատար է ու ըստ պահանջարկի են աշխատում։ Օրեր են լինում, երբ 100-ից ավել լավաշացի պատվեր կա։ Ես շատ եմ սիրում իմ աշխատանքը, Ազիշյանի, շատ եմ սիրում այս հատ ջրելու սպաները, Ազիշյան, բոլոր գործերը գիտեմ, կրտնակներ, թխեր, բայց շատ սիրեմ ուպակովկիս աշխատանքը, շատ մեծ սիրով գալիս եմ աշխատանքի ալ։ Հացի քաշից էլ դժգոչ են, 125 գրամ հաց է ստացվում, իսկ բույժն ու համը բնականապար իր գաղտնիքներն ունի, որոնք մասնագետները սովորաբար չեն ասում, կարևորը հաց պատրաստելիս աշխատանքին ճանասիրաբար են մոտենում։ Օգնում ես, բայց քանի որ արտաշ քրդինկով ես վաստակում, շատ հաջելի։ Եվ վերջում հացի համաշխարհային օրը նվիրված է հացի որպես բազային պարենի պատմությանն ու նշանակությանը հաց թուխների աշխատանքին, հացի պատրաստման մշակույթին և եղանակներին ծանոթանալու համար։ Կիմայա Շադյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։
Շիրակի հանրային հեռուստառադիոընկերության նորագիծ լրատվական նահանգ է ստացել Գյումրու Հայրենաստան նախակրթարանի ծնողական խորհրդի կողմից, որ առանց հիմնավորման փակվում է նախակրթարանը։ Ծնողների դժգոհությունն ուղղված էր Վեհապար Հայրապետին։ Վերջիններս խնդրանք դիմումով պահանջում էին չփակել հաստատությունը։ 4 երեխան ունեմ, 4-ն էլ այստեղ են հաճախում, ու շատ զարմանալի էր, որ հոգևորականներն են նման բան անում, որովհետև երեխաները իրոք այնքան մեծ եւ հոգևոր սնունդ են այստեղ ստանում եւ կրթությունը այնքան լավն է, որ չգիտեմ հիմա ուր տանենք մեր երեխաներին, որպեսզի այսպիսի կրթություն ստանան իրանք։ Սխալ է, միանշանակ սխալ է։ Ես ընդհակառակը զարմացած եմ այն առումով, որ ես մտածում եմ ավելի շատ այսպես նմանատիպ օջախներ պետք է բացվեր, ավելի շատ զարգանար քաղաքը։ Եթե ասեմ, դժգոհություններս բոլորին են ուղված, վերջին հասցեով իրան են հասնում արդեն, եթե ինքն է կազմիապարը, եթե ինքն է ամեն ինչի գլխավերում կանգնած։ Ձմրան նախաշեմին նախակրթարան փակելը ծնողներն անընդունելի են համարում։ Թե ֆինանսապես, թե հեռավորության պատճառով հարմար չի այնտեղ, մյուս շենք որ տեղափոխվենք, սկզբից ոգևորված քաջալերում էին, որպեսզի նախակրթարանը բացվի, բայց այսօր ուզում են փակեն, այսքան երեխան դուրս մնա, դա մի քիչ լավ չի լինի։ Բոլոր ծնողներս է դժգոհ ենք եւ միահամուռ ուզում ենք, որ մնա նախակրթարանը չփակվի։ Բանի իմես միջնե գերեթորնիկս ուրիշ մանկապարտեզ չի էստա։ Չեմ վարանի ասել, քաղաքի լավագույն նախակրթարանն է, որովհետեւ փոխել եմ երկու նախակրթարան արդեն, մինչև այստեղ բերելը, բայց շատ գոհ եմ, երեխան շատ հաճույքով գալիս է, շատ տխուր եմ ու դժգոհ եմ, որ փակվում է ու չգիտեմ թե ինչ է լինելու, սրանից հետո ուրեմն տանելու երեխայիս։ Գնացեք տեսնեք, որտեղ տանեք։ Նմանատիպ նախակրթարան տեսնիկ կա, որ տանենք նորից մեր երեխային տեղ։ Որտեղ որտեղի մանկավարժները տեղափոխվեցին, այդտեղ էլ մենք։ Խնդրի վերաբերյալ Հայոցյաստան տնօրեն Աստղիկ Գետիկարյանը չխոսեց։ Հաստատության փակման առումով պարզաբանումներ մեզ հաջողվեց ստանալ Մայրաթոր Սուրբեշմիածնի տեղեկատվական համակարգի տնօրեն Տեր Վահրամ Քահանա Մելիքյանից։ Վերջինիս հավաստման փակումը ժամանակավոր է։ Տեր Վահրամ Քահանա Մելիքյանն է մեկնաբանում։ Վերջին շրջանում Մայրաթոր Սուրբեշմիածնի եւ Հայկական Բարեգործական Ընդհանուր Միության Հովանու ներքո գործող հայրենիքները, որոնք որ գործում են Հայաստանի տարբեր քաղաքներում, ենթարկվում են որոշակի վերակազմակերպման։ Եվ այդ իմաստով տեղ ունենում ընդհանուր ծրագրային համապատասխանեցում։ Խնդիրը կոնկրետ Գյումրու Հայրենաստան նախակրթարաններին չի վերաբերում, այլ խնդիրը ընդհանուր հայրենաստաններին է վերաբերում եւ հայրենաստանների գործունեությանը։ Հիմա ընդհանուր ռազմավարությունը վերատեսչության է ենթարկվում, եւ երբ որ եզրակացության գանք, այնուհետև ժամանակի մեջ նորից կսկսեն գործել այդ նախակրթարանները։ Տեր Վահրամ Քահանա Մելիքյանը նախակրթարանը վերաբացելու հստակ ժամկետներ չնշեց, միայն վստահեցրեց, որ ընթացքի մեջ է հայրենիքների ընդհանուր համակարգի հստակեցման աշխատանքները։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Գասապյան, օրագիծ։ Հանգստյան օրերն ընտրական են եղել մի շարք երկրներում։ Ավստրիայում հոկտեմբերի 15-ին անցկացվել են արտահերթ խորհրդահանական ընտրություններ, որոնց արդյունքներով հաղթանակ է տարել Ավստրիայի աջակողմյան ժողովրդական կուսակցության 31-ամյա առաջնորդ Սեբաստիան Կուրցը։ Այսպիսով Կուրցը կդառնա աշխարհում ամենաերիտասարդ առաջնորդը, որի կուսակցության օգտին քվեարկել է մասնակիցների մեծ մասը։ Կուրցը զբաղեցնում էր երկրի արտգործնախարարի պաշտոնը, հայրենիքում նրան անվանում են հրաշամանուկ։ Ավելի վաղ Կուրցը հայտարել էր, որ կանցլերի պաշտոնում ընտրվելու դեպքում բոլոր օտար երկրացիներին կկտրի սոցվճարներից ու թույլ չի տա Եվրոպական Միությանը միջամտել երկրի ներքաղաքական գործերին։ Նշվում է, որ քվեաթերթիկների հաշվարկի վերջնական արդյունքները հայտնի կդառնան ավելի ուշ, նախնական արդյունքների համաձայն երկրորդ տեղում է հայտնվել աջ ազգայնական ազատության ավստրիական կուսակցությունը, լավագույն երիակը եզրափակում է սոցիալ-դեմոկրատական կուսակցությունը։ Կրվստանում ամփոփում են նախորդային տեղի ունեցած նախագահական ընտրությունների արդյունքները, նախագահի պաշտոնին հավակնելը 11 թեկնածու։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախնական տվյալների համաձայն ընտրություններում հաղթում է նախագահի կողմնակիցը համարվող սոցիալ-դեմոկրատական կուսակցության թեկնածու երկրի նախկին վարչապետ Սորոնբայ Ժենբեկովը։ Քվեաթերթիկների մի մասի հաշվարկի արդյունքներում հայտնի է, որ վերջինս հավաքել է ձայների 54.2%-ը, մինչդեռ նրա մրցակցի ընդդիմադիր Օմուրբեկ Բաբանովի օգտին քվեարկել է
ընտրողների 35%-ը։ Ընտրություններին մասնակցության թիվը կազմել է 54%, պաշտոնական արդյունքները կհրապարակվեն բոլոր ընտրատեղամասերում հաշվարկների ավարտից մի քանի օր անց։ Ընտրության ընթացքին հետևել է ավելի քան 700 միջազգային դիտորդ 58 երկրից։ Հաղորդվում է, որ գործող նախագահ Ալմազբեկ Ատամբայևի նախագահության ժամկետը լրանում է դեկտեմբերի 1-ին։ Համաձայն սահմանադրության նա չի կարող կրկին առաջադրել իր թեկնածությունը։ Սոմալիի մայրաքաղաք Մոգադիշոյում կրկնակի ահաբեկչության հետևանքով զոհերի թիվը հասել է 276-ի, վիրավորվել է ավելի քան 300 մարդ։ Այս մասին իր Թվիտերյան էջում հայտնել է երկրի տեղեկատվության հարցերով նախարար Աբդիրահման Օսմանը, հիշեցնենք, որ հոկտեմբերի 14-ին Մոգադիշոյում հյուրանոցներից մեկի մոտ պայթել էր ականապատված բեռնատարը, երկու ժամ անց եւս մեկ պայթյուն էր գրանցվել մայրաքաղաքի մեկ այլ թաղամասում։ Դեռևս ոչ մի խմբավորում չի ստանձնել կատարվածի պատասխանատվությունը, սակայն ինչպես նշվում է, վերջին շրջանում ունեցած ահաբեկչություններն իրականացվել են Աշ-Շաբաբ ահաբեկչական խմբավորման զինյալների կողմից։ Մալազիական Մելակա քաղաքում տեղի ունեցել օտապարուկների գիշերային փառատոնը, հազարավոր մարդիկ հավաքվել են ականատես լինելու դիտաժան և գունագեղ այդ շոուին։ Օտապարուկները զարդարված են եղել նեոնային լույսերով, փառատոնին մասնակցել են ոչ միայն Մալազիայի բնակիչներ, այլ նաև հյուրեր 80 երկրներից, այդ թվում Սինգապուրից, Թայլանդից, Ինդոնեզիայից և Չինաստանից։ Ցուցադրված 50 օտապարուկները զարմացրել են հավաքվածներին իրենց չափերով և տեսքով, իսկ ոմանք նաև իրենց $3,000 աժողությամբ։ Մասնակիցներից շատերը զարմացրել են նաև մտքի իրենց թռիչքով։ Անսովոր մրցույթ է անցկացվել Արգենտինայի մայրաքաղաք Բուենոս Այրեսում։ Հարյուրավոր մատուցող մատուցողուիներ մասնակցել են մրցմանը Արգենտինայի ամենաարագաշարժ մատուցողներին որոշելու համար։ Նշվում է, որ միջոցառումն ամենամյա բնույթ է կրում ու շատ լուրջ է ընկալվում Արգենտինայում։ Մրցույթի կանոնների համաձայն մատուցողները պետք է խմիչքով լի սկուտեղները ձեռքում պահած վազեն ու այդ ընթացքում ոչ մի կաթիլ չթափեն։ Ընդհանուր առմամբ մրցավազքին մասնակցել է 470 սրճարանի աշխատող։ Հայտնի է, որ մրցույթի տարբեր անվանակարգերում հաղթողների համար սահմանվել $1,000 չափով պարգևավճար։ Իսկ ահա Մոսկվայի կենտրոնում ավելի քան 35,000 ռուս և արտասահմանցի ուսանողներ մասնակցել են երիտասարդների և ուսանողների համաշխարհային 19-րդ շքերթ կարնավալին։ Գունագեղ քայլերն իրենից ներկայացրել է համաշխարհային շքեղ փառատոնների և կարնավալների վերակառուցում՝ Ռիո-դե-Ժանեյրոյից մինչև Վենետիկ։ Նշվում է, որ փառատոնի հիմնական միջոցառումներն անցկացվում են հոկտեմբերի 15-ից 22-ը Սոչի Օլիմպիական այգում։ Փառատոնի կարգախոսն է հանուն խաղաղության, համերաշխության և սոցիալական արդարության։ Հայկանուշ Հայրապետյան, Օրագից։ Մեծագույն երկահան, երաժշտագետ, երաժշտական էթնոլոգ և երգիչ Կոմիտասի մահից հետո գրեթե մեկ դար է անցել, սակայն նրա ստեղծագործությունները, մշակումները գնահատվում, արժևորվում են բոլոր սերունդների կողմից, և պատահական չէ, որ Լովտ Գյումրի ինքնազարգացման ու ժամանցի կենտրոնում անցկացվեց Կոմիտասի օր խորագիրը կրող միջոցառում։ Հայ մշակույթում Կոմիտասի ունեցած դերի ու նշանակության մասին միջոցառման մասնակիցներին ներկայացրեց Սաղմոս 2 հոգևոր երաժշտության արական երգչախմբի ղեկավար Վահե Բեգոյանը։ Կոմիտասը իմ խորին համոզվամ, իսկապես մեր ժողովրդին տրված աստվածային մեծ պարգև էր մեծ արհավիրքից առաջ, որտև եթե ցեղասպանությունից առաջ մենք չունենայինք Կոմիտասը, որը արեց մեն ինչ որ արեց մինչև ցեղասպանությունը, մենք կգործնեինք մշակութային շատ լուրջ կամուրջներ մեզ հետ տանող կապով, հենց նույն Մաշտոցի հետ, հենց նույն Նարեկացու հետ, հենց նույն Շնորհալու հետ։ Կոմիտասի նկատմամբ հարգանքը պետք է արտահայտվի Կոմիտասի հանդեպ վերաբերմունքի փոփոխությամբ, համոզված են միջոցառման մասնակիցները։ Նրանց կարծիքով այսօր քիչ չեն դեպքերը, երբ արժևորվում է այնպիսի երաժշտություն, որի մեջ արժեք չկա։ Կոմիտասը եկավ, մաքրեց, ստեղծեց ազգային դպրոցը, բայց հետո այդ դպրոցը չդրվեց մեր պրոֆեսիոնալ դպրոցի հիմքում։ Սովետական շրջակարգեր, որ հաստատվեցին, մեր դպրոցի հիմքում չի դրվել մեր ազգայինը, ու մինչև հիմա դա շարունակվում է։ Պետական մասշտաբով դա չկա, Կոմիտասը չկա, մեր ազգային դպրոցը չի գործում։ Նմանատիպ միջոցառումներն են, որ մի քիչ փրկում են իրավիճակը։ Այնուհետ հյուրերը հնարավորություն ստացան ունկնդրելու Արաթա Էթնոջազ բենդի հիմնադիր և մենակատար Արմեն Հովանիսյանին և Խազեր երկսեր երիտասարդական երգչախմբի հիմնադիր ղեկավար Անին Նավասարդյանին։ Ա
Կոմիտասի օրը իրեն սպասեցնել է տվել մշակույթի մայրաքաղաքում ու մենք փորձեցինք այդ բացը լրացնել մեր կարողությունների ներածինչով։ Փորձեցինք ինտերակտիվ կերպով տարբեր տարիքային մարդկանց եւս ներգրավել նախաձեռնությունում, որպեսզի ակադեմիական այդ մոտեցումը չլինի եւ թե փոքր երեխաներին, ովքեր 8-10 տարեկան են եւ նկարել են սկսել Կոմիտաս, հա, իրենց համար եւս հասանելի լինի Կոմիտաս։ Կոմիտասյան երաժշտությունը լավ է յուրացրել եւ ընկալել նաեւ Գյումրու Հայաստան մանկական երգչախմբի սաները։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց գյումրեցի արվեստագետների թեմատիկ աշխատանքները, բացահայտելով նոր ասելիք ունեցող ստեղծագործողների։ Ես անկեղծորեն հուսով եմ, որ մեր օրերում, երբ որ արդեն բարձրացած Կոմիտասի սրբադասելու հարցը շատ առաջացած, մեր օրերում կարծես մոտենում ենք դրան։ Ես անկեղծորեն հուսով եմ, որ մենք այդ իմաստությունը կունենանք Կոմիտասին սրբադասելու, որովհետև դա Կոմիտասին չի պետք, դա մեզ ա պետք։ Լուսնե Պողոսյան, Տիգրան Կասապյան, Օրագիծ։ Մինչ օրս կատարված աշխատանքի յուրահատուկ հաշվետվությամբ էին ներկայացել ազգային երկնուպարի ակադեմիայում վերապատրաստված և հանրակրթական դպրոցներում արդեն ազգային երկնուպարը որպես առարկա դասավանդող մանկավարժները։ Ազգային երկնուպար առարկան դա ինքնության առարկա է, որը երեխաների մոտ արժե համակարգի, ոգու, ազգայինի, իրենց ավանդականի այդ սերմանման նպատակներ իր առջև դրել։ Կառավարությունը համաձայնությունը տվեց, Գագիկ Գինոսյանն անցավ գործի, արդյունքում ազգային երկնուպարը մտավ դպրոց որպես հայապահպանության ուղղված կարևոր և լուրջ քայլ, այսօր արդեն Հայաստանյան 222 և Արցախի 16 դպրոցում է այն դասավանդվում։ Մանկավարժների վերապատրաստման գործընթացը կրթության ազգային ինստիտուտից անցել է ազգային երկուպարի ակադեմիային Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության համաձայնությամբ։ Այսօր վերապատրաստում են այլ առարկաների ուսուցիչներ, կան ուսուցիչներ, որոնք հենց այդ մասնագիտությամբ ավարտել են, իրենք ունեն մասնագիտական կրթություն, բայց դպրոցում դաս տալու համար մեր համար կարևոր խնդիրը դա մանկավարժ լինելն է, և մնացած վերապատրաստումները պարի հետ կապված արդեն իրականացվում են ակադեմիայի կողմից։ Ազգային երկուպարի ակադեմիան գործունեության հստակ 4 թև ունի՝ կրթական, գիտական, մշակութային և ռազմապարի։ Այս պահին մեծ աշխատանք է տարվում հայկական ավանդական և ազգային երկուպարի թվայնացման ու ամբողջական արխիվի ստեղծման ուղղությամբ։ Մշակվում է կաքավագրի, պարերի գրառման համակարգչային ծրագիրը, ասում է ազգային երկուպարի ակադեմիայի հոգաբարձությունների խորհրդի նախագահ Գագիկ Գինոսյանը։ Ունենալ մեծ արխիվ, որը նաև գիտությանը զարդ կտա, որ նոր եկող գիտնականները, ով կհետաքրքրվեն ազգային մշակույթով, գիտական տեսանկյունից, իրենց համար մի կենտրոնացված արխիվ լինի և ոչ թե թափառեն Մատենադարանից արվեստի ինստիտուտ, արվեստի ինստիտուտից ազգագրության կամ ազգային գրադարան, և այդպես մանրուկներ հայտնաբերելով չկարողանան գլուխ բերել իրենց գիտական նյութ։ Հավանական է, որ գալիք տարվանից ռազմական ուսումնական հաստատություններում ապագայում էլ հայոց բանակում կներդրվի ռազմապարի պարտադիր ուսուցումը։ Գագիկ Գինոսյանն ասում է, պաշտպանության նախարարության հետ կա նախնական պայմանավորվածություն։ Ջինիշան հիմնադրամի աջակցությամբ և Շիրակ հեռուստաընկերության աջակցությամբ մենք իրականացնում ենք ռազմապարի DVD պարուսուցի նկարահանումները, որպեսզի Սարդարապատի, Բաշաբարան, Ղարակիլիսայի, նաև Ախծխայի հերոսամարտերի 100-ամյակին մենք նվիրենք այդ ռազմապարի, 15 ռազմապարից կազմված DVD պարուսույցը, որը նաև լիարժեք հիմք կդառնա, որպեսզի բանակում ներդրվի ազգային ռազմապաշ առարկան, և դա դառնա հայ զինվորի դաստիարակության հիմնասյուներից մեկը։ Բանակում ռազմապարի ներդրմանը զուգահեռ ազգային երկուպարի ակադեմիա կընդլայնի գործունեության աշխարհագրությունը միշտ արևերջ Երևանի բոլոր դպրոցներում կուսուցանեն ազգային երկնուպարը, առաջիկա ծրագրերում է ևս երկու մարզի ընդգրկումը, մեկը հավանաբար կլինի Շիրակը, որպես հիմք ընդգծվում է Գյումրիում գործող հրաերք խումբը։ Գագիկ Գինոսյանն ասում է, ակադեմիայի թե ու թիկունքն է հրաերքը։ Արմենու Հիմինասյան, Հովանես Խաչատրյան, Նորագից։ Օլիմպիական հերթափոխի պետական մարզական կոմիտեում անցկացվեց 20-րդ ավանդական հուշամրցաշարը, նվիրված Հայաստանի վաստակավոր մարզիչներ ծառամարտի երախտավորներից մեկին Երվանդ Ջերանյանին և նրա ճանաչված որդուն Փայլակ Ջերանյանին։ Մրցումների գլխավոր մրցավար Պետրոս Երիկյանը նշեց, որ նպատակը նաև նոր անուններ հայտաբերելն է։ Մրցումները նախատեսած է պատանիների և տեղացիների համար, որն անցկացնում ենք ավանդական ամեն տարի, արդեն մոտ 20 տարի Երվանդ և Փայլակ Ջերանյանների մեր
ծանրամարդի տարպինների, ինչպես ասում են, նրանց ուշամարձաշարն է, որտեղ բացահայտում ենք նոր մարզիկների, պադանիների, որոնք որ նախապատրաստվում հաջորդ տարվա պադանների կամ տերասների Հայաստանի առաջնությանը։ Ներկայում քոլեջի եւս 2 սաներ իրենց հնարավորություններ են դրսեւորում Եվրոպայի երիտասարդական առաջնությունում։ Սպասելիքները ցանկալի է, որպեսզի մեդալ լինի, թե ինչ մեդալ, այդ արդեն ընթացքում տեսնենք էլի։ Ցանկանում ենք Եվրոպայի առաջնությունից մեդալ բերի։ Մենք վերջերս ունեցանք ինչպես նաեւ դերահասներում Եվրոպայի չեմպիոն Պողոսյան Արան, այժմ երիտասարդներին են ուղարկել Եվրոպայի առաջնություն Կասպարյան Սամվելը եւ Եղիգյան Ժորժը, որոնք որ սպասում ենք ելույթներին։ Մրցումներին ներկա Եվրոպայի դերասների չեմպիոններ Գևորգ Հարամանյանն ու Արա Պողոսյանը հետաքրքրությամբ հետևում էին Սամվելի մոտեցումներին։ Առաջ դաս կա երեխաների մոտ, այսօր Եվաննա մարզի առաջնությունն է ինտերնատում։ Երեխաների մեջ աճ կա էլի, որ պարբեն արդյունքներ կտեսնեմ, եկել եմ նայեմ, որ լավ մասնակցեն, կմասնակցեն Հայաստանի և Եվրոպայի առաջնությանը։ Մասնակցել եմ Եվրոպայի առաջնությանը, գրավել եմ առաջին տեղը և պատրաստվում եմ գալիք տարվա Եվրոպայի առաջնությանը, դե սպասելիքներ ունեմ, որ մեդալներ կբերեմ էլի։ Ուշամրցաշարի արդյունքների հիմքի վրա կձևավորվի հաջորդ տարվա դերասների հավաքականը, որը կբաստակցի Հայաստանի 2018 թվականի առաջնությանը։ Սամվել Աղայանյան, Տիգրան Գասաբյան, Օրակից։